Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները տեսակցել են Բաքվում պահվող հայերին։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղության գործընթացում 2025 թվականին զգալի առաջընթաց է գրանցվել։ Բայրամով։ Ղազախստանի միջանկյալ զեկույցի համաձայն ադրբեջանական ինքնաթիռի կործանման պատճառը պայթուցիկ սարքի բեկորներն են։ Զելենսկին կրկին կհանդիպի Թրամփի հետ։ Մինչև ամանոր շատ բան կարող է որոշվել։ Զելենսկի։ Մոսկվան եւ Վաշինգտոնը քննարկում են Զապորոժիեի ատոմակայանի կառավարման հարցը։ Կոմերսանտ։ Թրամփի հրամանով Միացյալ Նահանգները Նիգերիայում հարվածներ է հասցրել Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը։ Կալիֆոռնիայում ջրհեղեղների հետևանքով կա առնվազն 3 զոհ։ Վենեսուելայի իշխանությունները միջազգային ճնշման ներքո ազատ են արձակել 71 քաղբանտարկյալի։ Եվրոնյուս։